Այսենց հետաքրքիր ճարտարապետական լուծումներ են։ Այստեղ Տիցիանոնա էլի հովացնում են, տես։ Հա, արին դեղով անցնենք, մի հատ հովանանք։ Մենք կարանք եմ նստենք, եթե ուզում ես։ Չէ, հովանալը ձերի է։ Այս լավ անայք հովանում է, հոպ։ Մարախուղի մեջ կորավ։ Հա, մենք էլ գնանք։ Հա, նայք։ Թեթև է շատ, անդուր չի, նույնիսկ օբյեկտիվը չի թռչում, հավես է։ Ես էլ Բրյուսելի գլխի, այն որ վերջը չգիտենք երբ հալնելու, Արջին բանկի իհարկե։ Հա, այնտեղ տես։ Գրած է համարը Պուշկինի, բայց 20-ն է գրած ոնց որ թե։ Հա, մեզ պետք է 31, 33, 35 ու բակերը։ Ու էդ ի՞նչ մեծ ու այն ընդարձակ ցանկություն է։ Դե էլը բակերի չափսերը չգիտենք։ Այստեղ լավ բակեր, լավ կլներ, սեղլներ։ Մտնենք։ Չէ։ Կատակ եմ անում։ Նայեք, պիոներներ են երկու աղջիկը, հետաքրքիր է, կարո՞ղ ես սկաուտները կարմիրն հագնում։ Չէ, չէ, մեր առնում չգիտեմ։ Բարձր շենքը, այստեղ մի վախտ աֆրիկյաների տուններ, ու այնտեղ մի բան էլ է կառուցվում, իսկ այն շենքը արդեն Արամի փողոցի վրա է, դես էլ Տերյանն է, դեպի կինոստուդիա։ Ես էլ Տերյանը դեպի Հյուսիսային, եթե ուզում եք Կարապիլիչ։ Նայեք, վերև է էլի այգի է ինչ-որ, լավ աղաց չէ, նավուսը։ Ես էլ դե գարձիրով նրստեղ հիշում եք, հիմա դարել է 4 սեզոն ինչ-որ, ասենց կաֆե է։ Գնացինք։ Այս սևի տեղը առաջ ժեշտ էր, ճիշտ ասած, ացին կողնի։ Հիմա դուխը նենց են լպստե, Անահիտը կարծես բետոնա, շարվածքը չի երևում։ Չգիտեմ, էլ ճիշտ այն, չոր մի քիչ կասկածելի այնց թվում։ Հեն այնտեղ են շլիֆովկայի անում։ Մի հատ էլ հետ հայացք գցենք, այսենց տեսարանը։ Դե ես ձախ կողմի սև շենքը շատ եմ մեկնաբանել, ես խեղ Ստամբուլցյանը, որ ընգավ։ Ես որպես հիշատակ է թողել ես անցքը։ Բայց պատրաշկան հանել են, տեսա։ Հա, կրիշկիկը հանել են։ Мягкого приземления не будет. А что их сонц хитакир? Ես ասեցի տանձեր են, սա հարցակվեցին վրաշ, Անահիտն էլ հետ թվում, ուղեցին, որ դդում է։ Իսկ են այն։ Որը։ Այն։ Հա։ Փոքրը։ Էդ райսկի яблочки кочма։ Էդ կրիժովնիկին ասում հայերեն։ Հա, կրիժովնիկը։ Ես կրիժովնիկը հայերեն մարդ չգիտի, райսկի яблоки։ Դրախտային խնձորներ։ Հա, դրախտային խնձոր։ Դեն թա փոխում, հա, գրական։ Էդ ուղակի թարգմանած։ Հա։ Իսկ կրիժովնիկը։ Կրիժովնիկը չեմ հանդիպել, չգիտեմ։ Շնորհակալություն։ Դդումա։ Մրկերի համար։ Է, ինքը շատ ամոթ է դնում։ Ես դեռ չեմ տանած։ Հա, հա, սուտ է։ Էսի փոքր երեխաներին էլ են տալիս կաթի հետ։
Որը բանը պնդասնում է։ Չարվեք միա, դուք։ Փոքր երեխա չունեն, գել մի սկսի անել։ Ոսում մեջը միս են լցնում, դնում դոլմայի մեջ։ Շատ համով է։ Ինքը որ կտրում է, շե հոտ։ Հա, կարելի է Էֆել ճաշ սարքել։ Հա, երկի։ Ինչ ասես, ինչ ասես։ Բայց ես դդում սիրում եմ։ Հա, առնենք։ Ես գիտեմ, որ դու սիրում ես, հա, երկի առնենք։ Սիրում եմ, դդում Մի հատ դդում առանք, հատը 1000 դրամ էր, ստեղել ես ինչը, ֆաստ է, լանչ ֆաստ, չէ, այսնենց են գիս ֆաստերի չի, չէ, ես էլ մեր գյոզալ նստարանները, ու հասանք Չայկովսկի դպրոցին, 31-ը ոնց հետ էին մայթում պտի լինի, գնացինք, ես էլ կողբացից դուրս եկան աղջիկները, ու եկեք անցնենք են մայթ մենք արդեն, ես Չայկովսկի դպրոցը երաժշտական, ինչ լռություն է, չէ, շուրջը, դասեր չկան, հա, ես էլ ով գիտի շոֆերների խանութը առաջվա, հիմա տնտեսական ապրանքն էր, չէ, կռունկը սլակա, ո՞նց էր, թե չգիտենք։ Սլակա թե կռունկա նկարած։ 31 շենքը որ նա կարող է իմանալ, չէ։ Չգիտե, ա, հեսա գրածը, այ քեզ բան, 31, այդ կինը 31 շենքում ապրումա չգիտի։ Հեսա գրածը, Պուշկինի 31։ Վայս տեղել էր գրած, ա, հեսա ժողովուրդս, լրիվ, պաստորեն կթանք։ Ապսոս, իմանենք են մայթից միատես շենքը կնկարենք, բայց էլ հավես չունեմ են մայթ գնալու ճիշտ նոսոց։ Որ Սեպանանը չիկը։ Գնանք հիմա տենանք որդ է իս կարանք մտնենք, սաղ դամավոններ է դրած, մեզ բակա պետք մտնել, ես էլ 33, չէ ժողովուրդ, ինչքան էլ ծույլ եմ, միատ գնամ են մայթից ցույց տամ ես շենքը։ Արմեն, այս բալկոնը միշտ ինձ սիրում էի փոքր ժամանակ։ Ահա, այս բալկոնը։ Այս պահպանվել է, այնտեղ կանդել են կողմում։ Տատիս հետ գնում ենք, ստեղ կորիզ ենք կոտրում ես։ Հետաքրքիր է, ես էլ էի սիրում։ Դու ի՞նչ ես սիրում, ես կորիզ եմ։ Ծիրանի կորիզ եմ, կոտրես սիրում եմ։ Հա, մեծ բալկոնը համ շատ ցածր է, ես գնամ եմ այդպես ցուստամ։ Չնայած ես մեքենաները կխանգարեն, հա։ Հա, չէ, ժողովուրդս, արևը շատ հետ չեմ կարա գնամ ցույց տալու համար, մի խոսքով սենց, Կարին Սահակյան, ես տեսարանով միոլա գնացեք, մինչև ինքներդ գաք, այսենց 31, 33 ու 35 կլնի, հա, ես էլ այդ բալկոնը, որ Անահիտ հետ երկուսս էլ հավանել ենք, գիտեք է ֆանից, ես մոտավորապես 6 տարեկան էի, այ հեսա, այս դալանից հեսա կմտնենք վակ, իմիջալեց Անահիտը ճիշտ նկատեց, միակ բնակարանն է, որ խանութ չի դառել, այսինքն մեր ճաշակը հարգել են Անահիտ, բալկոնը թողել են, գնացինք, հա, ես էլ դե գեղեցկության սրահը, ոնց որ ցանկացած իրան հարգող շենք պետք ունենա, սենց դալանա, ես իմիջալը սենց մի աչքով մի նայեք, մոնենա զարդարել դալանը, ոնց որ, վայ, ստեղել են մի հատ բան տնգեղը, ոնց որ, հա, չէ, ես պերիստրոյկեքնա, լավ չաղլիկ պրիստրոյկեք են արել ժողովրդը, ես ձեր բակում Կարին, ասեմ լավ չեն ջրում խոտը, ջրելու գործը լավ չի դրած, բայց մանկական հենա հրապարակ եմ տենում, մի հատ փոքր, ֆուտբոլ հաղալ երկե չեմ տենում տեղ, մեքենաներ են բոլորը, սենց բակը,
Էսա, էս ինձ թվում է այսքան առաջ են եկել այն դու ճիշտ ասացիր, այնտեղ աստիճան կար, այդ աստիճանից այս կողմ ոնց անենք մասից, նույն այդը չտենան։ Բայն ինչ հետաքրքիր բալկոն է, չէ՞, հին, նայի ամբողջնոր, պատուհաններ, բանեսա, հին։ Ինչո՞ւ է հետաքրքիր, ես էլ եմ ուզում ցույց տալ, դու ասացիր։ Դե ապա չի ամեն ինչը բացատրել։ Լավ։ Ո՞ւմ ես, որ հետաքրքիր։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Իսկ գազի խողովակները ո՞նց է հետաքրքիր են։ Բոլորը։ Դες ինչ լավ ասում ես, նուր, բարակ, ստեղից գնում են։ Իսկ այն հաշխողակը ի՞նչ է, նայի պատի վրա ամբողջը պատած։ Այդ ինչ որ բան է։ Ինտիլացիա երևի։ Հա։ Ես ինչ հաճելի է, ինչքան աղբաման կա, 1, 2, 3, 4. Աղբամանները հասկանալի է, բայց այս ձևի զապուշին է։ Խոտի մասին ես ասում։ Տեսել, այո։ Հա, ինչ որ փիշ չորացել է։ Լավան տարբերություն։ Հա, ընդհանրապես քեզ ասեմ, շուտ այն Երևանում տենց։ Հա։ Չորացած խոտ չենք տեսել։ Ոայ նայես դերին էս չա։ Որը։ Պտուղները, հա, այս։ Անա չուտես անգործ։ Երևի ոչ է ягода։ Մեծ սիրուն է։ Շատ սիրուն է, թափանցիկությունը նայես։ Ու գիտես որ չեն ջրում, եթե ուտելու ուլներ շատ համով կլներ։ Կարինջ են ձեր բակը շատ կեղտոտ է։ Հիմա նայեք։ Ցավ ինչ որ թափրտած շշեր, մշեր, ինչ ասես կը։ Սիգարետների մնացորդների շատ է։ Այն Բրյուսելի վրայի շենքն է Երևում։ Ուստեղ ցած աղակին լավ հրապարակ կա։ Այնտեղ էլ դալան կա։ Լուրսագալի կողբացի փողոց։ Հա։ Լավ հայ է թե աղակին։ Մեծ հայ է թե, բայց այստեղ դժվար երեխաները խաղան, մեքենաներն են անցու դարձան։ Գնդակով կպնելու են մեքենային։ Սիգնալիզացիան միանա, տերերը դուրս գան գորգորան, ավելովա չխաղան։ Պատմություն առնելու։ Էս էլ մանկական հրապարակը։ Իսկ այն ի՞նչ է այն կլորը, ոնց էլ նոր սարքած լինի, չէ՞։ Շենքն է նոր։ 100%-ով նոր է սարքած։ Ուղղակի այդ բալկոններն է նոր։ Չէ, չէ, լրիվ նոր է։ Այդ արդեն ոնց լուրջ հարուստ մարդ է սարքել։ Սենց խեղճ ու կրակ պրիստրոյկա չի։ Անայ ջան, ինձ թվում է այս կետում վերջացնենք հաղորդումը։ Լավ մնաք, ժողովուրդ ջան։ Ստեսուն ձեզ։ Ստեսություն։ Էն շենքն էլ Արամի հետ խաչմերուկն է։ Կողբացի Արամ։ Ստեղ էլ իհարկե գարաժներ են, բայց այդ արդեն հետաքրքիր չի ոչ մեկին, ինձ թվում է։ Ընդեղ էլ ամեկը ձերներս գտնվել։ Հա, երևի հարուստ էլի, դես դաժը նման այն շենքին։ Հա, կլորության է պահը։ Իսկան տարի ապրել ենք ես ռայոնում, ես երբեք ես բակը չէի մտել։ Ես է չեմ մտել, չնայած ընդեղ ծանոթ ունեմ այն մասում, ես տուն եմ մտել ուղակի։ Հա, այս մասն էլ պաստորեն Մաշտոցի վրա է դուրս գալի ֆասադով։ Բայց ինձ լավն է այն, տես այդ բաց բալկոնով, այդ ֆրանսուզկայ ակնոտ ես, մինչև գետին է իջնում։ Հա, հա, այդ ես ասում։ Դուր էլ ապակին։ Հա, բայց բալկոնը նստես կնում, իսկ։ Հա, բալկոնը շատ լավ տես կնում։ Կփլվի։ Գնացինք։ Ես էլ ես Չայկովսկի դպրոց ես երևի դուրս գալի։ Հա, հա, այն է Երևանում, դերները։ Զարմանալի է, որ այս մասը չեն ոչ մի սարք դրել է, մի փակել է պրոֆոդը։
Շատ լավ տեղ է։ Դեթեր Պերվին իմանալ կվեկալ էր այս հայաթը։ Դες քանի փողոցի վրա է դուս գալիս։